Բարեօր, ազատության հյուրն է մարտի 1-ի զոհերի իրավահաջորդների ներկայացուցիչ փաստաբան Տիգրան Եգորյանը, բանի գոյան շնակալցին հրավերն ընդունելու համար, ունեք տեղեկություններ ինչու երեկ չկայացավ սահմանադրական դատանի նիստը քննելու Ռոբերտ Քոչյանի դիմումը, ասվում է, որ լրացուցիչ ինչ-որ տեղեկություններ պիտի ճշտեն։ Դե տեսեք, այո, մենք ունենք փաստորեն կայքում հրապարակված լրացուցիչ ուսումնասիրություն կատարելու անհրաժեշտության մասին պնդումը։ Դատաքննությունից մեկ օր առաջ այս իրողությունը փաստորեն ընկալվեց այս անդամների կողմից, այն դեպքում, երբ երկու ամիս այդ ուղղությամբ փաստորեն նրանք որևէ բացահայտում չէին կատարել։ Մենք ունեինք մինչև այս որոշման հրապարակումը տեղեկություններ, հա, տարբեր լրատվամիջոցների ներկայացուցիչների կողմից հարցված, որոնց համաձայն մեկ ասում էին, որ Ռոբերտ Քոչյանի գործի վերաբերյալ որևէ որոշում չի կայացրել, մյուս լրագրողին հայտնել էին, որ նիստը հետաձգվել է, քանի որ սահմանական դատանի անդամները արձակուրդում են, բայց պարզվեց, որ իրականում գտել են, որ ուսումնասիրություններ կատարելու անհրաժեշտություն կա։ Սա իմ կարծիքով, իմ համոզմամբ թույլ է տալիս եզրահանգել, որ այս որոշումները սահմանադրական դատարանի անդամները չէ, որ կայացնում են, և սահմանադրական դատարանում չի, որ կայացվում է։ Այս որոշումները իրականում այն հնարավորությունն են ժամանակը ձգելու, որը ըստ իրենց պետք է իրենց դուրս բերի այս ցունցվանք վիճակից, և նրանք, ինչպես ես ենթադրում եմ, հեռացել են խորհրդակցելու ավելի լայն շրջանակների հետ, և ամենայն հավանականությամբ, հաշվի առնելով բոլոր այն փաստարկումները և քաղաքական հայտարարությունները, նրանց առհասարակ սահմանադրական դատանի անդամ նշանակվելու համար առանցքային դերակատարում ունեցող անձանց շահերը, այդ խմբային շահերի սպասարկման նրանց այդ անհագուրտ և անխոնջ աշխատանքը ցույց է տալիս, որ շահերի կենտրոնը բոլորովին այլ է, քան Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը։ Այդ թվում նաև Քոչյանամերձ շրջանակների հետ են խորհրդակցում, կարծում Դե, ինչպես մեզ հայտնի է, դրանց մի մասը Քոչարյանի բարձր հովանավորությունը վայելող, մի մասը Հանրապետական կուսակցության և Սերժ Սարգսյանի հովանավորությունը վայելող անդամներ են, ովքեր հենց այդ բերումով էլ հայտնվել են սահմանադրական դատարանում և իրենց գործունեության ամբողջ ընթացքում էլ անշեղորեն սպասարկել են այս շահերը։ Երեկ նաև տեղեկություն եղավ, որ Վահե Գրիգորյանն էլ է բարձրացրել այն հարցը, որ իրենք չեն կարող անկաշկանդ քննել Քոչարյանի դիմումը, այսինքն կողմնակալ են, ճիշտ է, ունեք դուք նման տեղեկություն։ Ես էլ մամուլից ունեմ տեղեկություններ, որ այո, ներկայացվել է նման բացարկի միջնորդություն, փաստորեն ներկայացվել է բացարկի միջնորդություն մեր կողմից, ներկայացվել է սահմանադրական դատարանի դատավորի կողմից, սահմանադրական դատարանի անունից գործող անդամների իրավազորության վերաբերյալ, լեգիտիմության վերաբերյալ հայտարարություն է կատարել Հանրապետության վարչապետը։ Մնում է մեկ առանցքային դերակատար, ազգային ժողովն է, որը պետք է որպես գործին մասնակցող կողմ, պատասխանող կողմ ևս հանդես գա իր դիրքորոշմամբ, որն է այս հարցի վերաբերյալ ազգային ժողովի դիրքորոշումը։ Ինչ անի, պարոն Եգորյան։ Ներկայացվել են անառարկելի փաստեր և հանգամանքներ այն մասին, որ սահմանադրական դատարանի անդամները սահմանադրական դատարանի մասին, սահմանադրական օրենքի 16-րդ հոդվածի առաջին մասի առաջին և երրորդ կետերով չեն կարող մասնակցել այս գործի քննությանը, նրանք անկողմնակալ չեն և անաչար չեն, և հետևաբար դրանով իսկ սահմանադրական դատարանի ակտերը այս գործերով հատկապես չեն կարող լինել հեղինակավոր և չեն կարող առհասարակ հարգվել իշխանության մյուս թևերի կողմից։ Հա, բայց ԱԺ-ն ինչ պիտի անի այստեղ։
Եթե ԱԺ-ն առարկություններ չունի մեր կողմից ներկայացված դատավոր Գրիգորյանի կողմից ներկայացված մի բացարկի միջնորդություններին եւ վարչապետի կողմից ներկայացված քաղաքական դիրքորոշման հետ, պետք է այս անդամներին բացարկի միջնորդություն ներկայացնի որպես գործին մասնակցող մարմին։ Խորհրդանը կարող է նման բան անել։ Դա ուղիղ լիազորության խնդիր է, նրանք ազգային ժողովը ճանաչված է որպես պատասխանող կողմ այս գործով։ Շատ լավ, հիմա դառնալով այդ 7 անդամների մասնակցության անհնարինության մասին, որ նաև դուք եք այդպիսի միջնորդություն ներկայացրել, բացառությունը փաստորեն մեկը Վահե Գրիգորյանն է, որ ինքը ասել է, որ չի մասնակցի, եւ մյուսն էլ Արման Դիլանյանը, ճիշտ է, որի մասով դուք առարկություն չունեք։ Ոչ, նրա մասնակցության անհնարինության վերաբերյալ մենք որևէ փաստեր չունենք։ Շատ լավ, հիմա մյուսները հերթով, այսինքն Հրայր Թովմասյանը ինչով է կաշկանդված քննելու Քոչանի դիմումը։ Տեսեք, Հրայր Թովմասյանը մինչև իր սահմանական դատարանի անդամ նշանակվելը հանդիսանում էր հանրապետական կուսակցության ներկայացուցիչ, դրակական բոլոր գաղափարախոսությունների իրագործող, այդ թվում նաև իր արտադրության նախարարի պաշտոնավորման ընթացքում, դրանք եվրոպական դատարանում ներկայացնող գերատեսչության ղեկավար եւ հատկապես արտադրության նախարար, այո, որովհետեւ այն ժամանակ մարդու իրավունքների պաշտպան մարդու իրավունքների դատարանում կառավարության ներկայացուցիչ գրասենյակն իր անմիջական ենթակայության ներքո էր գործում, եւ մարտի 1-ի գործերով այս գրասենյակը ներկայացրել է դիրքորոշումների եվրոպական դատարան մարտի 1-ի իրադարձությունների վերաբերյալ, որոնք ուղիղ հակասության մեջ են այսօր քննվող գործով առաջադրված մեղադրանքի հետ, եւ հետեւաբար Հրայր Թովմասյանն այս փաստերի, հանգամանքների եւ այս գործի կապակցությամբ ունի ուղիղ հակառակ դիրքորոշում, եւ հետեւաբար նա չի կարող հանդես գալ այս գործով որպես անկողմնակալ եւ անկախ անդամ։ Ես դեռ չեմ անդրադառնում մեր նախկինում վերված հիմնավորումներին, որ լիազորությունների մասին։ Այսինքն առանց Թովմասյանի իմացության եվրոպական դատարանում Հայաստանի ներկայացուցիչը չէր կարող դիրքորոշում հայտնել առնվազն իմացության, սա նկատի ունեք։ Դա անմիջականորեն նրա ենթակայության ներքո նույն դիրքորոշում անձը, դա երեթում, այսինքն կառավարությունն այն ժամանակ արտահայտել է դիրքորոշումներ, ասենք Մուշեղ Սաղաթելյանի, Վարդգես Գասպարի գործերով, որոնք եվրոպական դատարանի վճռով, նույն գործերով արժեք Հայաստան հերքվել են։ Ալվինա Գյուլումյանի, Ֆելիքս Թովյանի մասին Ալվինա Գյուլումյանը հանդիսանում է Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի բարձր հովանավորությունը վայելող անձ։ Ռոբերտ Քոչարյանի ժամանակ նա նրա հրամանով ըստ էության դարձավ եվրոպական դատարանի դատավոր, ընդգրկվեց եվրոպական դատարանի դատավորի թեկնածուների ցանգի մեջ, այնուհետև 2009 թվականին Սերժ Սարգսյանի կողմից, հետո նույն Սերժ Սարգսյանի կողմից արդեն նշանակվեց սահմանական դատարանի անդամ, ակնհայտ է նրա այս մասով կողմերը, եւ կաշկանդվածությունը, որ հա նախակալությունը գործին մասնակցող անձի նկատմամբ Քոչարյանի մասով, եւ նաեւ Ալվինա Գյուլումյանի հետ կապված կան բաց հարցեր, նա կարծում եմ, որ անհրաժեշտություն ունի պարզաբանումներ տալու, թե այն իր պաշտոնավարման ամբողջ ժամանակահատվածում մարտի 1-ի գործերով որևէ առաջխաղացման բացակայություն եվրոպական դատարանում արդյոք տեղի ունեցել առանց հայկական գրասենյակի մասնակցության, գործուն միջամտության կամ այս դեպքում անգործության։ Ինչ վերաբերում է Ֆելիքս Թոխյանի եւ Հրանտ Նազարյանի մասով, այս երկու անդամները այն անդամներն են, ովքեր մասնակցել են 2008 թվականի փետրվարի 19-ի նախագահական ընտրությունների վիճարկման Տեր-Պետրոսյանի դիմումը, կայացրել են, մասնակցել են այդ գործով որոշման կայացմանը, նրանք ըստ էության մասնակցել են այդ գործի քննությանն ու որոշման կայացմանն, այնպիսի
հանգամանքներում եւ իրավիճակում, որոնց կապակցությամբ այսօր քննվում է քրեական գործ, առաջադրված է մեղադրանք համանրական դատարանի նկատմամբ այնպիսի ճնշումների գործադրման, որոնք պետք է հանգեցնեին ցանկալի Սերժ Սարգսյանի եւ Ռոբերտ Քոչարյանի ցանկալի որոշման, եւ այդ որոշումը կայացվել է։ Այսօր այս մարդիկ ակնհայտորեն խնդիր ունեն անկողմնակալ եւ անկախ այսպես դիրքորոշումների մասով եւ Տիկին Արևիկ Պետրոսյանը չասացիք եւ Թունյանը, հա, Արայիկ։ Այո, մոտավորապես նույն հանգամանքներն են, ինչ Թունյանը, Արայիկ եւ Խաչատրյանը, Աշոտ։ Ուրեմն Թունյանը եւ Խաչատրյանը հանդիսացել են նախագահի աշխատակազմի իրավաբանական վարչության պետ մեկը, մյուս ազգային ժողովի իրավաբանական վարչության պետ, եւ նրանք մասնակցել են փորձագիտական քննության իրականացման շրջանակներում այն երկու խնդրահարույց և այս մարտի 1-ի քրեական գործով առանցքային իրավական ակտերի փորձակնությունը, մեկը 0030 հրամանի արտակարգ դրություն ունեցնելու մասին հրամանագրի, որոնք որ ինչպիսի հանգամանքները, որ արդեն իսկ նրանց տվյալ գործի հանգամանքների կապակցությամբ դարձնում են կողմնակալ դիրքորոշում ունեցող, եւ այդ գործից ծնված դիմումի շրջանակներում նրանք չեն կարող այդ գործի քննությանը մասնակցել։ Արևիկ Պետրոսյանը այդ ժամանակահատվածում 2008 թվականից զբաղեցնում էր ազգային ժողովի փոխնախագահի պաշտոնը, եւ նա կողմ է քվեարկել մարտի 1-ի լույս 2-ի արտակարգ դրություն մտցնելու նախագահի հրամանագրին հավանություն տալու։ Եթե իրենք ասում են քվեարկություն չի եղել այդ գիշեր։ Չէ, դե հիմա ֆորմալ ընդհանցակարգը հետեւյալն է, այսինքն այդ հրամանագրի դեմ չքվեարկելու արդյունքում այն ընդունվում է, եւ կողմ է քվեարկել ազգային ժողովի ընդունած հայտարարությունը, որով կոնկրետ գնահատականներ են տրվել մարտի 1-ի իրադարձություններին, եւ այդ գնահատականները սուզումելի հստակեցնում Եվրոպական դատարանի այսօրվա դրությամբ առկա վճիռներով հերքվել են։ Այս մարդը եւս նույնիսկ հականատես վկա է դառնում գրեթե այդ իրադարձությունում գնահատականներ տվող անձը։ Պարոն Գորյան, մի բայց կա, որ ձեր այս նույն ասած տրամաբանության մեջ է հայտնվում նաեւ օրինակ գլխավոր դատախազը, որը նախկին իշխանության օրոք աշխատել է, կամ հատուկ հնչական ծառայության քննիչները, որոնց օրոք մարտի 1-ի գործը տրամագծորեն հակառակ ուղղությամբ է շարժվում եւ իրենք էլ աչք են փակել դրա վրա։ Սա մի քիչ այլ իրավիճակի եւ այլ քննարկման հարց է։ Գիտեք, եթե որևէ քննիչ կարող է դեռ, ասենք, հանդուրժելի լինել, որ ըստ ենթադրենք հանձնարարված նախաքննության պլանի իրականացրել է կամ չի իրականացրել այս կամ այն գործողությունները, եւ հանդուրժելի այն առումով, որ այդ հարցին միգուցե եւ, չգիտեմ, հետագայում համապատասխան անհրաժեշտության դեպքում անդրադարձ կատարվի, ապա համանրական դատարանի անունից գործելու պայմաններում անդամի համանրական դատարանի կամ դատավորի համար սրանք հանդուրժելի բաներ չեն։ Այս մարդիկ հայտ են ներկայացրել սպասարկելու համանրությունը, պաշտպանելու համանրությունը։ Ես հատուկ ուշադրություն եմ ուզում դարձնել նրան, որ ես դեռ չեմ անդրադառնում նրանց լիազորությունների հարցին։ Ես դեռ միայն քննարկում եմ այս գործով նրանց մասնակցության անհնարինությունը։ Եվ հետևաբար այդ մյուս հարցերը դեռ իրենց քննարկման առիթը կունենան, բայց հիմա մենք ունենք Հայաստանի Հանրապետության պատմության ընթացքում կարևորագույն մի հանգրվան, որը պետք է հանգուցալուծվի։ Եվ այս հանգուցալուծվում չի կարող վստահաբար մի քանի կողմնակալ, կոնկրետ խմբային շահեր սպասարկող եւ ավելին դեռ քննվող քրեական գործով, ասենք, վկաներ հանդիսացող անձանց կողմից, անձանց համառությամբ։ Սա ով է վկա։ Տեսեք, այս բոլոր անձինք, որ թվարկեցինք, Արևիկ Պետրոսյանը, Արայիկ Թունյանը, Աշոտ Խաչատրյանը, Ֆելիքս Թոխյանը, Հրանտ Նազարյանը, նրանք այս մարտի 1-ի գործով վկաներ են։ Ունեն կարգավիճակ։ Դե Ֆելիքս Թոխյանը գիտենք, որ հարցաքննվել է, հա, մնացածը պետք է հարցաքննվեն։ Նրանք
անկախ այդ կարգավիճակը նախաքննության մարմինի ենք շնորհելուց, իրենք վկա են հանդես գալիս, ինքը վաղ թե ուշ մենք ենք միջնորդելու, որ նրանց հարցաքննեն, բայց պետք է, այո, նրանք հարցաքննված լինեն, և կամ եթե չէ, ապա պետք է առաջիկայում անպայման հարցաքննվեն, դա կլինի բաց թողում նրանց չհարցաքննելը։ Պանի Գորյան, ձեր միջնորդությանը ինչ-որ արձագանք եղել է։ Մեզ սահմանադրական դատարանը չի համարում գործին մասնակցող անձ։ Եվ հետևաբար չեն էլ կանչել լսելու ձեր բացարկի միջնորդությունը։ Չեն էլ քննարկել, կարծում եմ։ Եվ վերջին այս մասով, եթե այնուամենայնիվ երեքշաբթի գրավոր ընթացակարգով նիստանեն և ինչ-որ որոշում արձակեն։ Տեսեք, այս ամբողջ քննարկման հիմնական էությունն այն է, որ այս կազմով սահմանադրական դատարանի սահմանադրական դատարանը չի ապահովում անկախ, անկողմնակալ, անաչառ դատարանի ստանդարտները։ Հետևաբար այդ պայմաններում, այդ կազմի կողմից ընդունված որոշումները չունեն այս ստանդարտին համապատասխան հեղինակություն, դրանք չեն անցնում անկողմնակալության օբյեկտիվ թեստը, դրանք չեն կարող և կարող են չընդունվել ոչ ժողովրդի կողմից, ոչ էլ կարող են ընդունվել իշխանության մյուս ճյուղերի կողմից, և իշխանության մյուս ճյուղերի համար սա ուղիղ պարտականություն է, բխող սահմանադրությունից, իրենց վրա դրված կոնկրետ պարտականություններից, և այնպես չի, որ նրանք կարող են աչք փակել իշխանության որևէ այլ ճյուղ, կամ այդ թվում նաև օրինակ սահմանադրական դատարանի կողմից, սահմանադրության ոտնահարման վրա։ Նրանք պարտավոր են արձագանքել, և տվյալ դեպքում այդ արձագանքը կլինի սահմանադրական դատարանի որոշման չճանաչումը, սահմանադրական դատարանի որոշման չհարգումն ու չկատարումը։ Դա կարող է նաև անել դատարանը, երաստիճան համակարգը դատական, որտեվ ինչ որոշում էլ կայացնի, իրագործողը լինելու է դատարանը։ Չէ, օրինակ իրավիճակներ կարող են լինել, երբ իրագործողը գործադիր իշխանությունը կլինի, ԱԱԾ-ն, դատախազությունը, հատկանշական ծառայությունը, և նրանք այս պայմաններում բոլոր իրավունքներն ունեն չճանաչելու այդ որոշումը։ Եվ սա շատ բացական հետևանքների կարա հանգեցնի, իրանք միշտ պետք է աչքի տակ ունենան, օրինակ Մոլդովայի սահմանադրական դատարանի դեպքերը, այդ ֆորում, որի վերաբերյալ Եվրոպայի խորհրդի և Վենետիկի հանձնաժողովը դրական իր որոշումներ են արտահայտել, և սա ցավալի կլինի, եթե այս արկածախնդրությամբ Հայաստանի Հանրապետությունը մցվի այդ դիրույթ, բայց անխուսափելի կլինի իհարկե։ Պարոն Եգորյան, հիմա բուն գործի մասին Քոչյանը դատարանում, սահմանադրական դատարանում փորձում է պարզել, արդյոք ինքը լինելով անձեռն մխելի որպես նախագահ կարող է քրեորեն հետապնդվել և նաև խափանմամիջոց կալանք կարող է կիրառվել իր նկատմամբ, թե ոչ, կարող է, թե ոչ։ Ճիշտն ասած, եւ այսինքն այս հոդվածները սահմանադրության համապատասխանում են, թե ոչ։ Այնքան ենք անդրադարձել, այնքան է քննարկվել, որ ինձ թվում է ստեղ երևի միայն Մեղադրյալ Քոչարյանի պաշտպանները զուտ իրանց պարտականության բերումով ստիպված անընդհատ նորից ու նորից քննարկում են, բայց այլ քննարկելու բան չկա։ Տեսեք, առհասարակ Եվրոպական դատարանի դիրքորոշումներ էլ կան, կամ այլ պրակտիկա էլ կա տարբեր երկրների, նույնիսկ խոսքի ազատության սահմանափակման իրավունքի շրջանակներում այդ անձեռնը մխելիությունը չի գործում։ Սահմանադրությունը հստակ սահմանում, որ այս անձեռնը մխելիությունը գործում է, այս ինստիտուտը նախատեսված է միայն այն բանի համար, որ կոնկրետ պաշտոնյան հնարավորություն ունենա վայելելու այն բավարար անկախությունը իշխանության մյուս թևերից, որը բավարար կլինի սահմանադրությամբ և օրենքով իր վրա դրված պարտականությունների կատարման։ Ցանկացած այնպիսի գործողություն, որոնք դուրս են գալիս օրինականության և սահմանադրության տիրույթից և համապատասխանում են կոնկրետ հանցավոր արարքների նկարագրության, այս անձեռնմխելիության ինստիտուտը կոչված չէ որևէ երաշխիքներ տալու, այս անձեռնմխելիության ինստիտուտը չի տրամադրում որևէ պաշտպանություն։ Եվ սա այնքան աքսիոմատիկ է, որքան որ օրինակ
կյանքը տրված է ոչ թե նրա համար, որ կյանք խլվի, այլ կյանքը տրված է նրա համար, որ արարվի ինչ-որ մի նոր բան։ Սա նույն համոզությունը կարելի է ասել, իսկ սա իչարս չի կարող օգտագործվել։ Այս ինստիտուտի նպատակը այն չէ, որ համապատասխան պաշտոնյան օգտվելով իր լիազորություններից կարողանա խախտել այն իրավունքները, որոնց պաշտպանության համար նա պատասխանատու է և գործողվել է, այսպես ասած, ժողովրդի կողմից։ Սա շատ հստակ է։ Այնուամենայնիվ, եթե Հրաչ Թոմասյանը և մյուսները հակասահմանադրական ճանաչեն, սա ինչ է նշանակում, պարոն Եգորյան, պիտի գնան բացեն մեկուսանի դռները, թե օրենսդրական փոփոխություն անեն, չգիտեմ։ Սա հենց այդ կետն է, իմ ասած, որ այս պարագայում գործադիր իշխանությունը չի ճանաչում սահմանադրական դատարանի որոշումը եւ վերջ, եւ քնչական մարմինը չի կատարելու։ Այստեղ փակվում են միայն սահմանադրական դատարանի դռները։ Եվ ես այս մասով Քոչյանին շատ կարևոր է նշել, որ ես ուզում եմ ուշադրություն դարձնել, որ փաստորեն ամբողջ հիմնական բանավեճն այն մասին է, և այս մարդու հիմնական խնդիրը բարձրացրած այն է, որ ինքը անձեռնմխել է, այնինչ ես չեմ պատկերացնում, համապատասխան որակների և համապատասխան սկզբունքների պայմաններում կոնկրետ գործողությունների և արարքների կոնկրետ բովանդակության քննարկումից խուսափելու հնարավորությունը, որտեվ սրա մասին խոսք չի գնում։ Ենթադրենք, օրինակ, ենթադրենք ինչ-որ մեկն է անձեռնմխելի է, լավ, կոնկրետ արարքների պատասխանն ով է տալու։ Գիտեք, հենց այս հարցն է ամենաեականը։ Պարոն Եգորյան, հաջորդի ինչ իրենք առանցքային շեշտում են հայ քաղաքական հետապնդման տարը, շատ եք ասել, որ այն շրջանում, երբ մեղադրանքը հարուցվեց, ինքը քաղաքականությամբ չէր զբաղվում, հետևաբար չի կարող քաղաքական լինել, սա մեկ, Պահե Գրիգորյանն է ժամանակին այս փաստարկը նաև շատ բերել, բայց հաջորդը, հետո ինչ չէր զբաղվում քաղաքականությամբ, և նույնը կարող է լինել Փաշինյանի վրեժխնդրությունը։ Այո, այստեղ քաղաքական նկատառումներով հետապնդման այդ 1600 Վանաձևի շրջանակներում այնպես չի, որ հենց միայն քաղաքականությամբ զբաղվելու կամ չզբաղվելու փաստորեն գնահատվում, բայց ո՞րն է այն փաստարկը, որ կարելի է բերել, որ այն հիմնավորել համար այն թեզը, որ Ռոբերտ Քոչարյանը քաղաքական նկատառումներով, որ դու ինձ հետապնդեցիր, ես եկա իշխանության, քեզ եմ ազատել։ Կա կոնկրետ քրեական գործ, որով ներկայացված է շատ մանրամասն և կոնկրետ մեղադրանք, և գործի մի մասով էլ քննությունը դեռ շարունակվում է։ Կոնկրետ մեղադրանքով առաջադրված հարցերի, այսպես ասած, ո՞ր մեկի կապակցությամբ առարկություն կա։ Իսկ մենք, հա, իհարկե տեսնում ենք այդ տարբեր տեսակետները, մինչև X ծավալի տեղեկատվության տարածումը, ասենք, դիրքորոշումը A է, ենթադրենք, հետո արդեն այլ ծավալի տեղեկություններ փաստեր են հրապարակվում, մի քիչ փոխվում է, մոդիֆիկացվում է այդ դիրքորոշումը։ Բայց ի վերջո ո՞րն է ձեր այն հիմնարկան փաստարկը, որ Ռոբերտ Քոչարյանը ենթարկվում է քաղաքական նկատառումներով հետապնդման։ Կոնկրետ ո՞ր արարքի չկատարման փաստով է ինքը ենթարկում քաղաքական հետապնդման։ Այն, որ իրենց կարծիքով նա անձեռնմխելի է, իհարկե ոչ։ Սա այնքան անլուրջ բաներ են, պատրվակներ են, որ ես կարծում եմ, որ հերոստատիտողը շատ հստակ կարողանում է տարանջատել այդ պատրանքը իրականությունից և գործի էությունից։ Ռոբերտ Քոչարյանը կատարել է ծանր հանցագործություն, այդ հանցագործության արդյունքում ծանր հետևանքներ են առաջացել, ինչպես պետության, այնպես էլ առանձին քաղաքացիների համար։ Հարյուրավոր մարդիկ դատապարտվել են, Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունն ու միջազգային հեղինակությունը կրել է ծանրագույն վնաս։ Այս ամենի պատասխանատուն ով է։ Պարոն Եգորյան, գործում կան բավարար նյութեր ՎԿ Սերժ Սարգսյանին մեղադրել ներգրավելու համար։ Այս հարցով մենք մեր դիրքորոշումը դեռ պաշտոնապես չենք արտահայտել, դրա համար ես այս մասով զերնպահ կմնամ, դիրքորոշում արտահայտելու նախաքննության ընթացքը արդեն ցույց կտա։ Նորից շնորհակալ եմ մեր ժամանակներով համար, հիշեցնենք Ազատության հյուրը մարտի 1-ի զոհերի իրավահաջորդների ներկայացուցիչ փաստաբան Տիգրան Եգորյանն էր։